Подполковник Валентин Бурнусузян, прирожденный танкист, бесстрашный воин и прекрасный командир. Он не знал поражений. Враг был бессилен перед ним в честном бою, и он погиб, так и непобежденным. Բունուսուձյանը օրինակելի սպա էր, իր վերաբերմունքով հայրենիքի հանդեպ, իր վերաբերմունքով ծառայության եւ զինվորների հանդեպ։ Հայրենիքի մեծ պաշտպան էր։ Նա այդպեսին եղավ մինչև իր կյանքի վերջին պահը, եւ մենք բոլորս նրանով հպարտանում ենք։ Որպես հայի տեսակ ինքը միշտ պատրաստական էր մեկ քայլ առաջ անելու իր երկրի վաղվա լավ օրվա համար։ Մենք հպարտանում էինք մեր հրամանատարով, որովհետև ինքը ուժեղ էր, խելացի էր, բանիմաց մարդ էր, բանիմաց սպա էր։ Հողգնդապետ Վալենտին Բուրնուսուզյան, տանկային գումարտակի հրամանատար, լավագույն հայ տանկիստներից եւ հրամանատարներից մեկը։ Նրա ղեկավարությամբ անձնակազմերը հաղթում էին բազմաթիվ զորավարժություններում եւ միջազգային մրցույթներում։ Նա մարտի բռնվեց պաշտպանելով հայրենի հողը եւ փառքով գնաց հավիտենություն։ Եթե մենք ունեցել ենք sense հաջողություններ որոշակի այս մարտական գործողությունների ժամանակ, հենց ամենակարևոր հաջողությունները հենց այդ ուղղությունում Բուրնուսուզյանի կողմից կազմակերպված այդ մարտական գործողություններն էր։ Պարտաճանաչ, պատասխանատու, հոգատար, հրամանատար։ Հրամանատար, որն հետամուտ է եղել ամեն ինչում։ Սկսած զինվորի կենցաղից վերջացրած մարտական պատրաստության գործընթացով խիստ էր զինվորի հետ, այն ինչ որ պետք է լիներ կարգու կանոնով, ինքը այդպես էլ անում էր, ու մենք պատերազմի ժամանակ հենց զգացինք, որ այդ իր խստությունն է, որ մեզ պահեց, այդ խստության շնորհիվ որ մենք այսօր ողջ ենք։ Ես հպարտ եմ, որ ունեցել եմ հողգնդապետ Բուրնուսուզյանի պես հրամանատար, վլեի պես ընկեր։ Վալենտին Բուրնուսուզյանը ծնվել է 1985 թվականի նոյեմբերի 29-ին Ջավախքում, Ախալքալակի մերձակա Արագվա գյուղում։ Նրա ծնողները Շավարժ Բուրնուսուզյան եւ Անահիտ Թարզյանը հասարակ գյուղացիներ էին։ Վալենտինը ընդամենը 2 տարեկան էր, երբ կյանքից հեռացավ հայրը, իսկ 3 տարի անց մահացավ մայրը։ Վալենտինին դաստիարակեց մոր եղբոր ընտանիքը։ Քերին եւ քերու կինը մեծացրել է նրանց ինչպես իրենց սեփական որդին։ Շատ համերաշխ, լավ ընտանիքում է մեծացել։ Նրանք տվել են այն ամենը, ինչ իրենց сепական երեխաներին կտային։ Այդ քերու ընտանիքում ունեցել է 2 քույր, 1 եղբայր։ Валентин, или Вале, как все его называли, рос очень умным и любознательным мальчишкой. Он отлично учился в школе, блестяще знал все предметы. И когда пришло время выбирать будущую профессию, Валентин решил стать военным. Դպրոցում բոլոր առարկաները շատ հեշտ էին տրվել իրենց սովորելու համար, եւ մաթեմատիկայի պարագաներում, եւ պատմության, եւ գրականության մեջ միշտ առաջնային է եղել։ Մանուկ հասակում շատ է սիրել զինվորական գործը ու դա եղել պատճառը, որ ինքը ընտրել է զինվորական մասնագիտությունը։ 2003 թվականին ավարտելով դպրոցը Վալենտինն ընդունվեց Երևանի Վազգեն Սարգսյանի անվան ռազմական ինստիտուտ։ Նա հաճույքով էր սովորում եւ յուրացնում ռազմական գործը, բայց նրան ամենից շատ դուր եկավ տանկիստի մասնագիտությունը եւ տանկերը դարձան նրա ճակատագիրը։ Կարողացել է գտնել իրեն ռազմական գործում եւ մեծ հաճույքով է սովորել։ Ինքը շատ գերագետ էր, շատ լավ էր սովորում, կարելի է ասել բոլորից առավել պատրաստված, ավարտել է կարմիր դիպլոմով։ Պրոֆեսորադասախոսական կազմներ էր վկայում, որ ինքը շատ պրպտուն անձ է եղել, որ միշտ այդ գրականությունը փորփրել է, ուզեցել է ինչ-որ մի բան ավելի շատ սովորի, իսկ արդեն ավելի ուշ 4-րդ կուրսում ինքը ընտրեց տանկիստի մասնագիտություն։ Когда Валентин заканчивал учебу в институте, он познакомился с девушкой из Ахалкалаки, Нарине Жамкучан. Они поженились и создали прекрасную семью. Գյուղում հարսանիքի ժամանակ ենք ծանոթացել մենք, արդեն հենց ռազմական ինստիտուտը ավարտել է, ինձ ամուսնության առաջարկություն է արել, ծնողներս Ռուսաստանից ժամանել են Վրաստան, որպեսզի մեզ կարողանան ամուսնացնել։ 2008 թվականի ապրիլի 4-ին մենք արդեն նշանվել ենք ու 6 ամսից ամուսնացել։ Կնոջ նկատմամբ շատ հարգալից, շատ սիրալիր, իսկ երեխաների մասին ինքը որ խոսում էինք, արդեն անկախ իրանից իր թուլությունն էր երեխաները։ Մենք առաջին հերթին ընկերներ էինք, նոր ամուսիններ։ Կյանքի ամենադժվար պահին, երբ դժվարություններ ունեցել, միշտ ինձ հետ կիսվել է, ու ինձնից անկնկալելով խորհուրդ։ Իհարկե ինքը իմ հենասյունն է եղել ամբողջ կյանքում։ Վալենտինն ու Նարինեն առաջինը դուստր ունեցան, Անահիտին,
իսկ 2 տարի անց ծնվեցին երկորյակ Շավարշն ու Նանեն։ Վալենտինը խիստ հայր էր, բայց երեխաներին կյանքից շատ էր սիրում եւ երազում էր, որ որդուն իր նման հայրենիքի մարտիկ կմեծացնի։ Մենք 3 երեխա ունենք։ Մեծս 10 տարեկան է, անունը Անահիտ է, հենց ամուսնուս մայրիկի անունն է։ Եվ 8 տարեկան երկորյակ երեխաներ ունենք, տղա աղջիկ։ Հայրիկի անունն է եւ երկրորդ մոր, այսպես ասեմ, ով մեծացրել է իրեն, երբ մայրը մահացել է, Մանե, այսինքն մայրիկների անունն է։ Ինքը ուներ 2 դուստր եւ 1 որդի։ Որդուն հայրենասեր էր դաստիարակում։ Մեկ-մեկ ասում էի կատակով, ասում էի Վալենտին, թող երեխեն մանկություն ունենա, պարտադիր չի շարարապարակում մեծանա կամ ավտովակականում մեծանա տեխնիկաների մեջ, ասում էր չէ, դա ինքն է սիրում, ինքն է ընտրում, ինքն է գալիս տեղ զինվորների հետ շփվելու համար։ Եվ այն էր հետաքրիր, որ այդ երեխեն շատ էր հետաքրվում տեխնիկայով եւ սպառազինությունով։ 2007 թվականին ավարտելով ինստիտուտը Վալենտինը գործուղվեց Դիլիջանի տանկային գումարտակում ծառայելու եւ դարձավ դասակի հրամանատար եւ դարձյալ իրեն դրսեւորեց ամենալավ կողմերով։ Նա Դիլիջանի գումարտակում ճանապարհ անցավ դասակի հրամանատարից մինչև գումարտակի մարտական պատրաստականության գծով փոխհրամանատար։ Տանկիստի մասնագիտությունում իրականում ինքը փայլել է։ Ու միշտ ինքը լավագույն արդյունք է ցուցադրել բոլոր զորավարժություններում, միշտ իր վաշտը, իր դասակը լավագույնն է ճանաչվել։ Դիլիջանի զորամասում երկար ժամանակ լավ հաջողություններ էր գրանցում, լավագույն վաշտի հրամանատար, լավագույն դասակի հրամանատար։ Ինքը հիմնական արձակուրդել ամուսինս չի վերցրել։ Միշտ ասում էր ժամանակ չկա արձակուրդի։ Մաքսիմում արձակուրդը, ամենաերկարաժամկետ արձակուրդը եղել է իր կյանքում 10 օրը։ Մասնակցել ենք տարբեր զորավարժությունների ու եղել ենք ամենալավը։ Դա եղել է մեր հրամանատարի շնորհքը, շնորհիվ։ Многие считали Валентина идеальным другом. Сослуживцы от души полюбили молодого офицера за его преданность и отзывчивость, за готовность прийти на помощь в самую трудную минуту, за его добрый, но твердый и строгий характер. Ուղղակի անգնահատելի էր։ Ինքը շատ վատ էր նայում մարդկանց բացասական արարքներին։ Այդ նրանից էր, որ իր ամոթ երևի դրականը շատ էր։ Վալենտինը շատ խարիզմատիկ անձնավորություն էր, շատ հետաքրքիր խառնվածքի տեր տղա էր, աշխույժ, շատ ուրախ էր կյանքին վերաբերվում, ամեն ինչի մեջ փորձում էր դրականատենալ ու զարգացնել։ Չնայած դրա, որ ինքը լավ խստապ պահանջ էր, անձնակազմին շատ էր պահանջում, բայց այնուամենայնիվ շատ սիրում էր անձնակազմը ու հարգում էր իրեն։ Բոլոր ենթականների ծառայողական առաջխաղացման համար մեծ դեր էր խաղում, բոլորին օժանդակում էր, ուղղորդում էր, օգնում էր, եւ հրամանատար էր, եւ ընկեր, հարազատ։ Շատ ընկերասեր էր, պարզ մարդ էր, վստահելի անձնավորություն էր ինքը, նեղ պահերին կարեր առանց մտածելու զանգեր դիմեր իրան, ինքը միշտ կողքիդ էր լինում։ Ինքը իր մեջ ինչ-որ մի հատ երմարտկային որակ կար, որը որ իր մեջից սենց հորդում էր ու սաղին պարուրում էր, էլի անկախ ամեն ինչից։ Ինքը վարակիչ օրինակ էր, որպես ընկեր, որպես մարդ։ Վալենտին Բորնուսուզյանը իդեալական սպա էր, գրագետ, կարգապահ եւ չափազանց պահանջկոտ յուրաքանչյուր գործում։ Եվ առաջինը ինքն իր նկատմամբ։ Ընդ որում շատ հոգատար էր զինվորների հանդեպ, որոնց համար թեև խիստ, բայց իսկական ընկեր էր։ Ինքը շատ խստապ պահանջ էր, չափից շատ։ Սիրում էր, որ ամեն ինչ լինի իդեալական։ Անձնակազմին կարող էր ինքը պարապմունքների ընթացքում շատ հոգնածներ, բայց դրա արդյունքը միշտ ինքը քաղում էր։ Նախանձելի հրամանատար էր, եւ սկզբունքային էր, եւ նպատակասլաց էր, եւ պահանջող էր, եւ միաժամանակ նաեւ ենթակային սիրող էր։ Խիստ այդ բնավորությունը իր ճիշտ այնքանով, որովհետեւ այդ խստության մեջ զինվորը վախենում է, բայց ինքը չի անում մի հատ անենց հակառակ քայլ, որը որ կարա վտանգ սպառնա իր կյանքին կամ վտանգ սպառնա իր ընկերների կյանքին։ Ինքը սիրում էր խստություն, կարգ ու կանոն։ Սիրում էր, որ զինվորը լինի կոկիկ, ամեն ինչը իր տեսքը, շորը հետևում էր այդ ամեն ինչին, ամենակարևորն է, որ ինքը հետևողական էր։ Ասում էր ու ինքը ասածի հետևից գնում էր։ Իմ տղաս ծառայել է նրա մոտ։ Ու հենց այդ ծառայության ընթացքում ինչն եմ ես որ որակներն եմ գնահատել իրեն մեջ ավելի շատ, որ ինքը զինվորների մեջ առաջի հերթին տարբերություն չէր տեսնում։ Դրա համար զինվորները նրան շատ էին սիրում։
եւ պահանջում էր զինվորներից, եւ սիրում էր նրանց։ Նրանցից յուրաքանչյուրով ինքը ապրում էր։ В апреле 2016 года Валентин Бурнусузян был в числе тех, кто отразил азербайджанскую агрессию. Мужественный и отважный боец Валентин вновь проявил свое мастерство и был награжден медалью за отвагу. Արարության մեդալը ստացել է 2016 թվականին սեպտեմբերին։ Այդ մասի միշտ ասել ենք, որ դու նախանձելի ես եղբայր, դու իրականությունից դուրս ես արդեն դառնում, մի տեսակ անիրական լավն ես էլի։ 2016 թվականին Վալենտին Բուրնուսուզյանը որոշեց շարունակել զինվորական կրթությունը։ Դա ընդունվեց Վազգեն Սարգսյանի անվան ինստիտուտինքից նոր բացված ակադեմիա եւ 2017-ին փայլուն կերպով ավարտեց այն։ Նպատակը սլացել շատ։ Եթե մտադրվում էր ինչ-որ բան հասցնել ավարտին, միշտ հասցնում էր իր գործը ավարտին։ Նույն Վազգեն Սարգսյանի անվան համալսարանում ինքը ակադեմիական կրթություն ստացավ, ավելի խորացրեց իր տանկիստի մասնագիտությունը։ Փոխգնդապետ Վալենտին Բուրնուսուզյանը նշանակվեց Կապանի տանկային գումարտակի հրամանատար, իսկ 2019 թվականին ծառայության անցավ Որոտանում։ Դա Կուբատլուի հայերեն անվանումն է։ Նա նշանակվեց առանձին տանկային գումարտակի հրամանատար, որը ձևավորվել էր լեգենդար 14-րդ տանկային բրիգադի բազայի վրա։ Եվ կարճ ժամանակում այդ զորամասն էլ դարձրեց լավերից մեկը։ Երբ որ ինքը ավարտեց ակադեմիան, նշանակվեց Կապանի զորամասում որպես գումարտակի հրամանատար, ես իրան որպես տեղակալ։ Մենք Հարկ է նշել, որ փոխգնդապետ Բուրնուսուզյանը ղեկավարել է նորաստեղծ, նոր կազմավորված զորամասը, որը որ եղել է լեգենդար զորամաս, 14-րդ բրիգադի իրավահաջորդն է եղել։ տենց մի միջոցառում չի եղել, որ մենք լինեինք վատը։ Դա մեր հրամանատարի փոխգնդապետ Բուրնուսուզյանի արած չարչարանքը, տանջանքը, հրամանատարի ղեկավարությամբ անցկացված ցանկացած զորավարություն մենք վերադասի կողմից արժանացել ենք խրախուսանքների, գովեստի խոսքերի, որտեղ ճիշտ էր պլանավորում, հասկանում եւ տիրապետում էր իր տանկիստի մասնագիտությունը։ Валентин Бурнусузян не только отлично организовал службу в своем подразделении. Он лично готовил солдат и воспитывал из них настоящих мастеров танкового боя и тщательно следил за состоянием боевой техники. Փոխգնդապետ Բուրնուսուզյանին հաճախակի կհանդիպեինք ոչ թե աշխատասենյակում, այլ անմիջապես զորավարժարանում, կրակային, մեկնարկային բնագծում կամ մեքենավարման դաշտում, որտեղ եւ պարապմունքեր անցկացնում եւ ուսուցանում էր իր ենթակա անձնակազմին։ Ու ինքը իր այդ փորձը, սաղետիա փորձը տվել է մեզ։ Ու եւի մի բան էլ ավել։ Շատ ժամանակ մեզի անձամբ ինքը օգնել է ինչ որ գործում, թե ասենք ինչ որ մի բան բացատրելուց անձամբ երկար նստել խոսացել, բացատրելա, որ իր զինվորի համար ավելի հասկանալի լինի այդ ամեն ինչը։ Ինքը անգամ չէ նա, որ ինքը զորամասի հրամանատար էր։ Ինքն էր մտնում տանկի մեջ, քշում էր, կրակում էր, որպես տանկիստ ինքը բացառիկ գիտելիքներ ուներ։ Նույնիսկ տեխնիկայի անսարքությունը ինքը sense հերվիս կայնած հասկանում էր այդ տեխնիկայի անսարքությունը ինչով է պայմանավորված։ Ինչ անի, որ այդ տեխնիկան նորից մտնի մարտի մեջ։ Փոխգնդապետ Վալենտին Բուրնուսուզյանի տանկային գումարտակը դարձյալ լավագույններից մեկն էր։ Եվ պատահական չէր, որ Կովկաս 2020 միջազգային բանակային մրցույթին ուղարկեցին հենց Վալենտին Բուրնուսուզյանի գլխավորած տանկային խմբին։ 2020 թվականին կար խնդիր ստորաբաժանում ներկայացնել Ռուսաստանի Դաշնության մարտավարական զորավարության մասնակցել եւ այդ լուրջ պատասխանատու այդ գործընթացը այս ստորաբաժանումների նախապատրաստման գործընթացը այդ պատիվը տրվել է իրան։ Իր փորձը մեծ էր։ Վստահ ենք, որ ինքը կկարողանա ըստ պատշաճի ներկայացնի մեր երկիրը նմանատիպ զորավարժությանը։ Վիշեր ցերեկ չուներ, անդադ մտածում էր, որ հանգարց ինչ-որ թերություններ չլինեն, ամենից լավը մենք ներկայանանք այդ զորավարժության ժամանակ, ամենից բարձր ցուցանիշները մերը լինեն ու ամեն օր փորձերից հետո զորավարժության հանգստի ժամին անձնակազմը հավաքում էր, ինքը այդ մեր զորախմբի շտաբի պետն էր։ Անձնակազմը հավաքում էր, նստում ենք, դաժե հանգիստ չուներ, էլի ասում էր, արի միշտ անձնակազմը նստեցնենք, վերապատրաստենք, նորից ուսուցանենք, որ թերություններ չլինեն, ավելի լավը լինի, մեր դրոշը որ ավելի լավ երևա։ Ինչի համար գնաց ինքը ու իր
զորամասից մի վաշտ, որովհետև ընտրել էին լավագույններին։ Подполковник Валентин Бурнусузян и его танкисты стали одними из победителей на армейском конкурсе «Кавказ-2020». Искусство армянских воинов оставило сильнейшее впечатление на наблюдателей, опытных военных специалистов. Ռուսաստանի Դաշնության ղեկավարները, ովքեր որ ղեկավարում էին այդ զորավարությունները, իրենց գնահատականներն են բարձր տվել հենց այդ ստորաբաժանմանը, որը ղեկավարել է Փոխգնդապետ Բորնոսուզյանը։ Ղեկավարներից մեկը չեսպես մի հատ արտահայտություն է արել, որ երկար ժամանակ է աճուկ չեմ ստացել տանկային ստորաբաժանումների այսպիսի ակտիվ մարտական հարաձգություններով զորավարություններից, ինչը ցույց տվեց Հայաստանի Հանրապետության զինված ուժերը։ Կովկաս 2020 մրցույթը ավարտվեց սեպտեմբերի 27-ին։ Այդ նույն օրը սկսվեց Արցախի դեմ Ադրբեջանի լայնածավալ ագրեսիան։ Վալենտին Բորնոսուզյանը ամբողջ հոգով ձգտում էր դեպի ռազմաճակատ, այնտեղ որտեղ սկսվել էին կատաղի մարտերը, սակայն թռիչքը դեռ հետաձգվում էր։ Զորավարությունը երբ որ ավարտվեց, առավոտը պատրաստում ենք, որ պետք է մեկնենք Հայաստան, մեզ զանգեցին, ասեցին, որ պատերազմը սկսվել է։ Այդ պայից իրան հանգիստ չուներ, էլի։ Անդադ տագնապային իրավիճակ էր իր մոտ, որ շուտ հասնեն իր զորամասին, իր զորքին։ Անընդհատ զանգում էր, անընդհատ կապի մեջ էր, միշտ ասում էր. «Համ սիրտս կայնում է, տրակվում է, ուզում եմ անպայման գամ, ժամը առաջ շուտ հասնեմ, որպեսզի ձեր կողը լինեմ, որ միասին կարողանանք թուրքերը հեռանիցենք»։ Ամբողջ մտածմունքը մարտի դաշտն էր, ինքը վարկյան առաջ ուզում էր գնալ մարտի դաշտ։ Ամեն րոպե խոսում էր. «Խնդրում եմ ինձ թույլատրի ես гам միանամ այն ստորաբաժանումներին, որոնք գտնվում են առաջնագծում, չեմ կարողանում, սիրտս չի դիմանում»։ Ночью 30 сентября в Ереван прибыл самолет, на борту которого армянские военные вернулись с учений. И не отдыхая ни минуты, не увидевшись ни с кем из родных, Валентин Бурнусузян отправился на передовую. Երբ որ զորավարժություններից ինքը վերադարձավ, ես ճիշտն ասած օդանավակայանում չեմ գնացել դիմավորել։ Ես հույս ունեի, որ ինքը ասենք գոնե մի օր կմնա կտեսնենք եւ այլն, բայց ինքը անմիջապես ընդեղից ուղիղ գնաց ճակատ։ Դու մի անգամից մտել ես մարտական գործողությունների մեջ։ Եվ վերջում էլ գնալուց էլ ասես, որ ես գիտեմ, դու կարող ես։ Ես չլինեմ էլ դու կկարողանաս ճիշտ երեխաներ մեծացնել, ճիշտ դաստիարակել, այնպես որ ես առանց հետ նայելու էլ կարող եմ գնալ։ Հետո անկեղծ ես էլ եմ գրել, որ հետ չնայես, մենակ առաջ։ Առանձին տանկային գումարտակը արդեն մարտնչում էր։ Հակառակորդը գրոհում էր հսկայական ուժերով։ Հայ տանկիստներն արդեն երերում էին, բայց երբ նրանց գլխավորեց փոխգնդապետ Վալենտին Բորնոսուզյանը, բոլորը ոգի առան եւ պատասխան հարված հասցրին։ Առաջինը նա իր զորամասներ, որ իր վրա վերցեց աջ թևից հարձակումը հակառակորդի, կասեցեց հակառակորդի հարձակումը, տալով նրան այնպիսի ջախջախում, այնպիսի հակահարված, որ ստիպված հակառակորդը հետ նահանջեց։ Մեր հրամանատարը կարելի ասել, թե այդ պարագայում, թե նմանատիպ լիքը պարագաներում մեր կյանքը փրկել է, թեկուզ ասենք իր խորհուրդով, իր բանիմացությամբ։ Валентин Бурнусузян знал своего дела и с блеском его выполнил. Несмотря на огромное преимущество, атаки противника провалились. 3 октября враг отступил, неся огромные потери в живой силе и технике. Եվ նրա այդ ամուր պաշտպանողական մարդ վարելով, հակառակորդին սատկացնելով, բոլորիս ոգևորեց, որը հետո ասում եմ ներուժ ունեցա մեր վրա արդեն գիտենք, որ հակառակորդը այն հակառակորդն է, որը շատ հանգիստ կարելի է սատկացնել։ 20-ից ավել զրահատեխնիկա էր հարձակվում, ել չեմ խոսում նրա հրթիռների, նրա օդային միջոցների եւ այլն հարվածներից, այդ ճնշումների տակ, այդ հարվածների տակ, այդ կորուստների տակ ինքը կարողացավ կազմակերպել եւ հակառակորդին ետ շպրտել այդ բնագծից մի մետր չզիջելով։ Մենք անընդհատ լսում ենք ռադիոյով իր ձայնը, թե ոնց էր ինքը ղեկավարում մարտը, ոնց էր բոլորին հրամաններ տալի հստակ։ Դու մարտի դաշտում էր, բայց անենց տպավորություններ ոնց որ լիներ մի քիչ ավելի դժվար զորավարժություն, այդպես տպավորություններ ինքը չէր թողում, որ մենք վախենայինք կամ չգիտեմ հուսախաբվենք, հուսահատ լինենք։ Անհաջողությունից գազազած հակառակորդը գումարտակի վրա տեղած հրետանու եւ անօթաչուների փոթորկալից կրակ։ Փոխգնդապետ Վալենտին Բորնոսուզյանը դեռ ղեկավարում էր իր մարտիկներին մարտի դաշտում ու չհասցրեց թաքնվել, եւ թշնամու արկի բեկորը խլեց նրա կյանքը։
ավիացիոն ու հրետանային հարվածներ են միաժամանակ եղել շատ մեծ քանակի ու անհնար է եղել այդտեղ ինչ-որ ձևի պատսպարվել, հա, ինչ-որ մի ձևի պաշտպանվել ու ինքը բեկորային վիրավորում է ստացել, որը թեկուզ մեկ վիրավորում է ստացել, բայց անհամատեղելի է եղել կյանքի հետ։ Իրա վերջի խոսքն եղավ, որ ասեց կռվում ենք մինչև արյան վերջին կաթիլը։ Իմ հիշելով վարկյաններ անց հենց իրա կողը սնարյադ ընկավ, որ ինքը այդ սնարյադից էլ մահացավ։ Շատ ահավոր, համ սամոլյոտներն էին կրակում, համ հրետանիներ կրակում։ Սնայրադը որ ընկավ ու տարակավ, ձեռը դոշին դրած, ասեց ոնց որ ինձ էլ խփեցին։ Փոխգնդապետ Վալենտին Բորնուսուզյան, Հայաստանի մարտական խաչ առաջին աստիճանի եւ հայրենիքին մատուցած ծառայությունների համար շքանշանների ասպետ։ Իր կյանքով եւ սխրանքով նա հաստատեց հայ տանկիստների փառքը եւ ընդմիշտ տեղ գտավ հայրենիքի լավագույն մարտիկների անմահ ցանկում։ Եթե ընտրում ես զինվորականի հետ ապրել, ամուսնանալ, ուրեմն պիտի հասկանաս, թե ում ես ընտրում։ Եվ կարող է ամեն պահին նման իրադարձություններ լինեն, պատերազմ, ու պատրաստ լինես այդ պատերազմի ամեն մի արդյունքի, թեկուզ այն, որ պիտի հետ չգա, որտեղ դա իր կյանքն է, իր պարտականությունն է, իր կոչումը։ Իր բոլոր արարքներով ստիպել է բոլորիս, բոլոր նրան իմացողներին, որ մենք ուղղակի իրենով հիանանք, ի ցույց դնելով իրեն դաստիարակենք մեր երեխեքին։ Նա մեր օրը հերոսներից էր, որը պատմություն կերտեց, որը իր կյանքը զոհաբերեց հանուն վաղվա հաղթանակի։ Նա իսկական հայր, իսկական զինվորական եւ շատ լավ ընկեր։ Ու միշտ կմնա մեր սրտերում որպես մեր սիրելի վլեր։ Որպես հերոս ոչ միայն կմնա իմ սրտում, իմ հիշողությունների մեջ, այլ մեր բոլոր թե զինվորների, թե սպաների, թե իրեն ճանաչողների, թե մեր ընտանիքների սրտերում։ Ես ուրախ եմ, հպարտ եմ, որ ունեցել եմ իրապես ընկեր, հպարտ եմ, որ ճանաչում եմ իր ընտանիքին ու հպարտ եմ իր անցած ճանապարհով, իր գործած սխրանքներով։ Եվ նրա կատարած հերոսական դրվագներով, նրա կատարած սխրանքներով ես համոզված եմ, որ դեռևս սերունդներ են դաստիարակվելու եւ նրա նման հայորդիների անունները միանշանակ պատմության էջերում գրվելու են։ Մեր հրամանատարը մեր համար կմնա միշտ հերոս, ինքը իր կյանքը զոհելով մեզի բոլորիս տվեց կյանք, ապրելու հնարավորություն, իր կյանքը զոհաբերելով, այդքանով ինքը կմնա միշտ հիշվող։ Մեկ այ իմ սաղ կյանքում հիշել եմ միան որպես իմ հրամանատար, ինքը իմ համար ոչ միայն հրամանատար էր, ինքը իմ համար իսկական հերոս էր։ Ու ինքը այն հրամանատարներից էր, որոնցից որ պետք է օրինակ վերցնեն մնացած սպաները։ Ես հպարտ եմ, որ ծառայել եմ Բորնուսուզյան Վալենտինի հետ, հպարտ եմ, որ ունեցել եմ նման հերոս ընկեր։ Մեծ պատիվ էր ինձ համար ծառայել նման բարձրակարգ սպայի մեծ հայրենասեր մարդու հետ եւ նա մեր հուշերում միշտ կմնա որպես հզոր եւ հերոս հրամանատար։ Ինքը լավ մարդ էր, լավ ընկեր էր, լավ հրամանատար էր, հերոս տղա, հերոս հրամանատար։ Եվ նա միշտ մնալու է մեր հուշերում, մեր հետ որպես ազգի նվիրյալ, որպես անմնացորդ нывирял հայրենիքի զավակ։ Подполковник Валентин Бурнусузян, храбрый воин и блестящий командир, наследник боевой славы легендарных танкистов Армении. Отважно сражаясь и защищая родную землю, он пал в неравном бою, но не отступил. И поэтому он герой.